Արցախցիներ, եւս մեկ ու վերջին անգամ փորձեմ ձեզ բացատրել, որ եթե չպայքարեք ու չպահանջեք Արցախի անկախությունը, մինչև նոր տարին Արցախը կմտնի Ադրբեջանի կազմ ու Ստեփանակերտում կծածանվի Ադրբեջանի դրոշը, ու դա կլինի առանց կրակոցի։ Ադրբեջան արդեն սկսել է այդ գործառույթը, նա հիմա շահարկում է Զանգեզուրի հարցը։ Պարզ բան է, որ ոչ ոք նրան Զանգեզուր չի տա ու միջանցք էլ թույլ չի տա։ Ադրբեջանը կդիմի ամբողջ աշխարհին ու կցուցադրի Լաչինի միջանցքը։ Պատշարկումից հետո կհայտարարի, եթե իրենց միջանցք չեն տալի, ուրեմն իրենք էլ Լաչինի միջանցքը կփակեն։ Ինչ է պետք անել հրատապ։ Բոլոր արցախցիները մեկնում են Արցախ և սկսում հանդրահավաքներ կազմակերպել, պահանջել Արցախի ճանաչումը։ Օր-օրի երկրները սառում են այդ հարցում։ Հակառակ դեպքում կկորցնենք ամբողջ Արցախը ու ոչ ոք մեզ այդ հարցում չի օգնի։ Բաղրամյան պողոտայում Արցախի հարց չկա, ընդհակառակը Բաղրամյան պողոտայի հանրահավաքները արագացնում են Արցախի հրաժեշտը։ Խոսքս հիշեք արցախցիներ, եթե դա դուք չարիք, ոչ ոք ձեր տեղը ոչինչ չի անելու։ Մի ընկեք մի քանի թալանչու խելքի ու մի խարխլեք Հայաստանի հիմքերը։ Մեկ է, նրանք մեր երկրում էլ տեղ չունեն։ Պետրոս Սողոմոնյան։Մարալ Նաճարյանի ամուսնուն պատանդ են պահում, որ Մարալը դրսում ավելորդ հայտարարություններ չանի։ Առաջին հրատվականի զրուցակիցն է միջազգային իրավունքի մասնագետ փաստաբան Արա Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, մինչ իշխանության ներկայացուցիչները պնդում են, դեռ նախորդ շաբաթվա ընթացքում սպասում են հայ գերիների նոր խմբի վերադարձին, սակայն որոշակի ներքաղաքական զարգացումները խոչընդոտեցին դրան։ Փաստաբանները նշում են, որ գերիների հարցը ներքաղաքական օրակարգի հետ կապ չունի։ Ձեր կարծիքով, որքանով գերիների վերադարձը կապ կարող է ունենալ ներքաղաքական զարգացումների հետ։ Իրավաբանորեն և հումանիտար իրավունքի տեսանկյունից չեն կարող խանգարել այդ հայտարարությունները։ Մյուս կողմից պետք է նշել գոնե մեկ փաստական տվյալ, թե ինչով են խանգարում այդ հայտարարությունները, այնպես որ մինչև թեկուս մոտավորապես չնշվի, թե ինչով կարող են խանգարել, որևէ վառ երևակայության դեպքում չեն կարող ասել, թե ինչով են խանգարում քաղաքական հայտարարությունները գերիների վերադարձի խնդրին։ Եթե խոսքը քաղաքական հայտարարությունների մասին է, ապա պատերազմական հրատարակությունը գալիս է Ադրբեջանի կողմից մինչև հիմա, ոչ թե Հայաստանի, թեև պետք է որ հակառակը լինի։ Հայաստանը ոչ պատերազմական, ոչ էլ ռասիստական հրատարակություն է օգտագործում։ Ադրբեջանն է շարունակում դանել։ Հետևաբար պարզ չէ, թե ինչով են Հայաստանի քաղաքական ուժերի քաղաքական հայտարարությունները խանգարում այդ գործընթացին։ Հատկապես իշխանությունն են ընդդիմադիրներին մեղադրում, ասելով, որ նրանց հրետորաբանությունն է խանգարում, դա հերո է իրականությունից։ Կարծում եմ, դա չի կարող խանգարել։ Իհարկե, գերիների վերադարձը իրավական գործընթաց չէ, կարելի ասել, կիսաքաղաքական գործընթաց է, բայց իմ կարծիքով հերթական անգամ իշխանական ուժերը իրենց օրակարգային հարցերն են առաջ տանում։ Այս պայմաններում, երբ Ալիևն ասում է, մեզ մոտ ռազմագերիներ չկան, ինչպես է հնարավոր այդ հարցի լուծմանը հասնել։ Մենք տեսանք, որ ազատ արձակվեց Մարալ Նաճարյանը։ Դե Մարալ Նաճարյանը օտարերկրյա քաղաքացի էր ըստ էության, իրեն ուղարկել են երրորդ երկիր։ Այս երևույթին նրան համոզել են ասել, որ չի ուզում վերադառնալ Հայաստան, որովհետև երկյուղ ունի։ Դրա համար իրեն ուղարկում են երրորդ երկիր կամ իր հիմնական ծննդավայր։ Մյուս կողմից նրա ամուսնուն ազատ չեն արձակում։ Իմ կարծիքով պատանդ են պահում, որ Մարալը դրսում ավելորդ հայտարարություններ չանի, օրինակ բռնությունների վերաբերյալ և այլն։ Մարալ Նաճարյանին հայկական կողմի ջանքերով Բեյրութ տեղափոխեցին։ Համենայն դեպս Հայաստանի հետ երկկողմանի հարաբերությունների շրջանակներում չէ, որ ազատ արձակվեց, նրան երրորդ երկիր են տեղափոխել։ Այդպիսի առաջարկ է հնչել Ադրբեջանի կողմից մեկ այլ գերու նկատմամբ, որի անունը չեն ուզում տալ, բայց ամբողջությամբ կեղծ սարքած լեգենդի հիման վրա։ Իբր անձը երկյուղ ունի վերադառնալու Հայաստան, այն դեպքում, երբ Հայաստանը նրա ծննդավայրն է։ Բոլոր դեպքերում այն ինչ ասվել է, ըստ էության ճիշտ է։ Լիբանանյան կարմիր խաչն է աշխատել, Լիբանանի կառավարությունն է աշխատել, քանի որ Մարալը իրենց քաղաքացին է։ Ադրբեջանի համար դա շահավետ է, որովհետև հերթական անգամ լեգենդ է հնչեցնելու, որ Հայաստանը Ղարաբաղը բնակեցրել է օտարերկրյա քաղաքացիներով, արհեստական բնակեցում կատարելու նպատակով, եւ այդ մարդիկ հիմա չեն էլ ուզում վերադառնալ Հայաստան, նույնիսկ էթնիկ հայ լինելով հանդերձ։ Այսինքն ռասիստական նպատակների մեջ պետք է այս ամբողջ պատմությունը դիտարկել։ Ի սկզբանե Մարալ Նաճարյանը անօրինական ազատազրկման մեջ է գտնվել։ Նա ռազմական գործողություններին չմասնակցող քաղաքացիական անձ էր, և պետք է անմիջապես ազատ արձակվեր,
Մանավանդ որ, ինչպես Ալիևն է հայտարարում, նոյեմբերի 10-ից հետո այնտեղ գտնվող զինված ստորաբաժանումները ռազմագերի չեն, դիվերսանտներ են, այսինքն անօրինական զինված խմբավորումներ են։ Եթե այդպես է, ապա Մարալը պետք է անմիջապես ազատ արձակվեր։ Նա քաղաքացիական անձ է։ 4 ամիս նրան ինչու պահեցին։ Պարզ է, պահեցին, որ հերթական լեգենդը կառուցեն։ Նրանք հասկանում են, որ Հայաստանը ապագայում բազմաթիվ փաստեր է ներկայացնելու Ադրբեջանի դեմ պատերազմական հանցագործությունների մասին, և Ադրբեջանը պատրաստում է իր հակափաստարկները, բայց կեղծ լեգենդների հիման վրա։ Երբ Ալիևի հրետորաբանությունն ավելի է կոշտանում գերիների վերադարձի հարցում և որևէ քայլ պատրաստ չէ անել, մենք ինչ լուծում կարող ենք գտնել։ Այնտեղ մարդու իրավունքներն են ոտնահարվում, իսկ մարդու իրավունքները ունիվերսալ սկզբունքներ են, որոնք ոչ մի փակուղի չեն ճանաչում։ Հիմա եթե մենք սկսենք ավելի մանրամասն խոսել, կարելի է տասնյակ հիմնարար իրավունքների խախտումների հարց բարձրացնել։ Պետք է շարունակել աշխատանքները, թե ներպետական մարմինների կողմից, թե օտար երկրը, հիմնականում մարդու իրավունքների հարցերով զբաղվող մոնիթորինգային մարմինների կողմից։ Նաև հարցը շարունակ օրակարգային պահել պատերազմական հանցագործությունների առումով, արդեն օտար երկրը դիվանագիտական մարմինների հետ և մարդու իրավունքների միջպետական կազմակերպությունների հետ աշխատելով։ Եթե վերցնեն Եվրամիությունը կամ Եվրոպայի խորհուրդը, ապա լուրջ խնդիր է, որ ասենք ԵԽ-ի տարածքում տեղի են ունեցել պատերազմական հանցագործություններ, ուստի ԵԽ-ն չի կարող բավարարվել միայն հայտարարություններով։ Հարց արդեն վաղուց պետք է լսված լիներ ԵԽԽՎ-ի ձմերային նստաշրջանում կամ առաջիկա գարնանային նստաշրջանում։ Ես բազմիցս հայտարարել եմ, որ ԵԽ տարածքում մարդու իրավունքների հարցում վակում չի կարող լինել և Եվրոպական կոնվենցիան պետք է կիրառվի։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ ԵԽԽՎ-ի օրակարգ մնցնենք այդ հարցը, որքան էլ դա գլխացավանք լինի ԵԽ-ի ղեկավարության համար։ Փաստ է, որ Բոսնիայի պատերազմից հետո առաջին անգամ ԵԽ տարածքում տեղի են ունեցել պատերազմական հանցագործություններ։ Տարբեր ձևաչափերով, տարբեր միջազգային հարթակներում պետք է բարձրացնել այդ հարցը։ Առաջին, Ադրբեջանը անարդար պատերազմ է վարել։ Երկրորդ, պատերազմական հանցագործություններ է կատարել։ Երրորդ, մարդու իրավունքների լայնածավալ խախտումներ է թույլ տվել։ Մենք ունենք լավ դաշնակից այդ հարցում, որը վճռական դիրք ունի Եվրոպայի խորհրդում։ Վստահ եմ, որ Ռուսաստանը կօգնի մեզ այդ հարցում։ Պետք է այդ ամենը կյանքի կոչել։ Սակայն ցավոք, մեր քաղաքական ուժերը կենտրոնացել են ներքաղաքական իրադարձությունների վրա։ Իսկ այդ ընթացքում Ադրբեջանը պատրաստվում է հակակշռել մեր ապագա հայցերին, այսինքն հիմա ժամանակը իրենց օգտին է աշխատում։ Նյութի աղբյուր առաջին AM